Անդրադառնալ են մեղադրանքներին եւ վիրավորանքներին, որոնք հնչեց Նիկոլ Փաշինյանի կողմից, երբ որ մեր իմ ընդդիմադիր գործընկերներին նայելով ասում է համբալներ։ Հիմա հաջորդ օրը ինքը գնաց Մոսկվա, եթե չեմ սխալվում, ինձ հետաքրքիր է, դուք ինքը նայել եք այդ տեսանյութերը։ Հիմա ո՞վ է համբալ, էլի։ Կամ Ալեն Սիմոնյանը, որ իմ կին գործընկերոջը ասում է դուրս կշպրտեմ դահլիճից։ Ալեն Սիմոնյանը թող իմանա, երբ որ ու ուշադիր լինի, երբ որ իրան դուրս շպրտեմ այնտեղից, բարձր է նստած, շատ ցավոտ ա լինելու։ Այդ տղան էլ ես դու չափերդ էլ դու ճանաչի, արա, այդ տղա։ Ուրեմն դու լսի, ես քեզ ինչ եմ ասում, արա Լևոն։ Արա Լևոն, լսի, ես քեզ նստի տեղդ ու լսի ինչ եմ ասում։ Ուրեմն լսի, կհանեմ հիմա քեզ կշպրտեմ դուրս դահլիճից, որովհետև դու խանգարում ես իմ ելույթը, Լևոն։ Հանգիստ նստի տեղդ, հանգիստ նստի տեղդ, հանգիստ նստի տեղդ, մատդ էլ իջացրու, հանգիստ։ Քո խոսքը ինձ հաճելի չէր, բայց ես նստի տեղդ։ Լսի, դու ստեղից խոսացողին չես կարող ընդհատես, տեղդ նստի։ Հանգիստ, հանգիստ, պարոն Լևոն։ Հանգիստ, հանգիստ, հանգիստ։ Ուրեմն հանգիստ, սիրելի, հանգստացեք մի։ Մի հատ հանգստացեք, Նարեկ ջան, հանգիստ, պարոն Եղոյան, ձեր տեղը նստեք, Գառնիկ Դանելյան, ձեր տեղը նստեք, Լևոն Քոչարյան, դուրս եկեք դահլիճից։ Խնդրում եմ, հարգելի գործընկերներ, պարոն Թորոսյան, պարոն Բաքոյան, ձեր տեղը գրավեք, խնդրեմ։ Շնորհակալություն։ Հանգիստ, պարոն Եղոյան, ձեր տեղը խնդրում եմ գրավեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։